Ողջույն Շանթի եթերը շարունակում է տեսանկյուն հաղորդաշարը եւ այսպես Գյումրին քաղաքական գործընթացների կենտրոնում է հայտնվել արտահայտ ընտրություններին մասնակցելու հայտ է ներկայացրել 9 քաղաքական ուժեր արդեն առաջադրվել են եւ մասնակցության հայտ ներկայացրել է դեմոկրատական այլընտրանք կուսակցությունը 23 անուն ընտրական ցուցակով Դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցը մեր հյուրն է Բարև ձեզ Տեսեք նույն օրը ու դարձյալ արտահերթով ընտրություններ են հանրապետության երկու համայնքներում Գյումրի եւ Փարաքար։ Ձեր կուսակցությունը Փարաքարում է քաղաքական հայտ ներկայացնում։ Փարաքարում չենք մասնակցել ընտրություններին, այնտեղ քաղաքական սոլիդարություն ենք հայտնել ապրելու երկիր կուսակցությանը, որովհետեւ նրանց տեխնացուն նախորդ ընտրություններում էլ որ կարծեմ 2 տարի առաջ էր, առաջի տեղում էր Այսինքն մենք չենք ուզում մեր մասնակցության փոշիացնել ձայները, ռեալ հնարավորություններ ունի հենց միանգամից 50% գումարած մեկով հաղթանակ տանելու, զուտ այդ պատճառով սոլիդարությունից ելներով քաղաքական չենք առաջադրվել այնտեղ, չնայած որ Փարաքարում էլ թիմ ունենք եւ կարող ենք առաջադրվել Եվ բացի այդ ինքնանպատակ չի առաջադրվել, չնայած մենք մասնակցային դեմոկրատիայի հետևողական կողմնակիցներ ենք եւ ցկտում ենք փոփոխությունների, ընտրությունների ճանապարհով, բայց ցանկացած համայնք ունի իր առանձնահատկությունը եւ ցանկացած համայնքի պարագայում կայացնում ենք քաղաքական որոշում։ Հենց համայնքի բացառիկությունը եւ առանցքային նշանակությունը հաշվի առնելով հարցնեմ Ձեր կուսակցության համար Գյումրիի ընտրությունները ինչով են առանձնահատուկ։ Չափազանց կարևոր ընտրություններ են դրանք։ Նախ եկեք չմոռանանք, որ սա մեր հանրապետության երկրորդ քաղաքն է, որում քաղաք ավանդույթներով, կոլորիտով, ձեր բառուբանով, հայդով քաղաք, հա, որտեղ մշակույթ կա որոշակի, քաղաքակրթական հենք կա, որտեղ Մեր արվեստի, մշակույթի, սպորտի, հումորի մայրաքաղաքն է նաև Գյումրին, բոլոր առումներով ինքը առանձնահատուկ է։ Իհարկե Հայաստանի բոլոր համայնքներն են անկրկնելի, բայց հաշվի առնենք նաև Գյումրվա մասշտաբը, հաշվի առնենք նրա նշանակությունը երկրի կյանքում, սա մեկ։ Երկրորդը կոնկրետ Գյումրի հետ կապված մենք ունենք որոշակի տեսլական, որը իհարկե մեր մեծ ծրագրի մի բաղադրիչն է կազմում, բայց այնուամենայնիվ առանձնացված է Գյումրին, այսինքն սա առաջին հերթին ընտրությունը հենց գյումրեցու համար։ Ես շահարկումների դեմ առնելու համար մարզպետ էր մի ազգույց արտահայտություն արել, որ Երևանից եկել են, փորձում են քաղաքական շոր կրքեր բորբոքել, բան։ Թամենը օրենսդրությունից անտեղյակ մարդու հայտարարություն է, որը չի պատշաճում նման բարձր պաշտոն զբաղեցնող մարդուն։ Եթե ընտրությունները համամասնական են Կուսակցականացված, իսկ ինչով պիտի զբաղվեն կուսակցության ղեկավարները։ Չգալու դեպքում էլ ստացվում էր անտեսում ենք, չէ՞, այս շատ կարևոր քաղաք։ Այսինքն շատ անգրագետ հայտարարություն։ Երկրորդ պատճառը նաև դա է, որ Գյումրին մեր կարծիքով անցել այն փուլը, որ գոյատևման ռեժիմից մի խոսքով զարգացման ռեժիմի անցում ապահովելու հստակ տեսլական ունենք եւ վերջապես մի կարևոր բաղադրիչ էլ չեմ անտեսի, շատ անկեղծ կլինեմ մեր գյումրեցիների հեռուստադիտողների հետ։ Հաջորդ տարին խորհրդարանական ընտրություններ են, իսկ ցանկացած քիչ թե շատ ազդեցություն ունեցող կուսակցություն բնականաբար այնպես է ստացվել, որ Գյումրվա ընտրությունները վերջինն են այդ համապետական ստուգատեսից առաջ փորձում է Գյումրիում, Գյումրիի միջոցով նաև Շիրակի մարզում, որտեղ Գյումրին ձևավորում է քաղաքական միջավայր մի ամբողջ մարզի համար, իր ուժերը փորձարկել, իր թիմը ուժեղացնել, սրանք միանգամայն
մաքուր, ազնիվ նպատակներ են, այսինքն երբ պետք է Գյումրեցուն ծառայել, երբ պետք է նաև Գյումրու միջոցով համապետական նշանակության օրակարգ գեներացնել։ Երկուսն էլ միանգամայն ազնիվ քաղաքական նպատակներ են։ Այդ քաղաքական նպատակներից ելնելով վստահ եմ, որ պարոն Սուրենյանց մինչև հայտ ներկայացնելը որոշակի հաշվարկներ, անալիզներ, վերլուծություններ արել եք։ Գյումրին քաղաքականացված է, ես ուզում եմ հասկանամ, բնակիչները ինչպես են անցալում այս գործընթացները, օրենսդրությամբ պայմանավորված, պարտադրված, թե ուզելով, թե չուզելով, իհարկե, սա դարձել է կուսակցականացված, քաղաքականացված մի հատ պայքար։ Ցանկացած ընտրություն քաղաքական է, նույնիսկ մունիցիպալը, նույնիսկ եթե ընտրակարգը մաքուր համամասնական չլիներ։ Ընտրությունը ինքնին Իհարկե, ծրագրերի մրցակցության բաղադրիչ եթե կա, արդեն քաղաքականության հետ գործ ունենք։ Էլ չեմ ասում ձեր միանգամայն լեգիտիմ եւ տեղին դիտարկումը, որ մենք գործ ունենք կուսակցական ընտրությունների հետ կամ մաքուր համամասնական ընտրությունների հետ, արդեն ինքը քաղաքական process է։ Հասարակությունը ինչպիսի արձագանք ունի։ Ես չի ասի, որ հասարակության հայացքը մաքուր քաղաքական է, որտեղ ամեն դեպքում սա մունիցիպալ ընտրություն է նաև, որտեղ տեղական նշանակության խնդիրները, պարկի հարցը, թաղամասի հարցը, ավտոտնակների հարցը, այդ դոմիկներ կոչվածի հարցը, նույնիսկ թափառող կենդանիների շների հարցը, որ ակտուալ է Գյումրիում, իշքան ես եմ, այդ բոլոր հարցերը շատ կարևոր են։ Իսկ այդ հարցերի վերաբերյալ քաղաքացիները ուզում են շատ հստակ լուծումներ տեսնել։ Որոնք արդեն մաքուր քաղաքական դաշտում չեն։ Այնտեղ մասնագիտական հաշվարկներ են պետք, այնտեղ պետք է համաշխարհային փորձի լոկալացում, տեղայնացում եւ այլն եւ այլն։ Հիմա, եթե ինձ կհարցնեք, անկեղծ ասեմ, Հայաստանում տեղական ընտրությունները քաղաքական եւ մենեջերային հատկանիշներին սիմբիոզ կամ համախումբ են պահանջում, հետևաբար որևէ կուսակցություն, որ մասնակցում է ենթադրենք Գյումրվա ընտրություններին, իր ցուցակը կազմելուց պիտի մի քանի բաղադրիչ հաշվի առնի։ Քաղաքական բաղադրիչը, տեխնացուների մենեջերական հատկանիշները, դրանք շատ կարևոր են քաղաքականությունը։ Թաղային հեղինակությունը։ Չէ։ Երրորդը պրոֆեսիոնալիզմը եւ վերջապես շատ կարևոր է նաեւ քաղաքական պատասխանատվության զգացումը։ Այդ մեր ճիշտ քաղաքակարգախոսը բխում է այս 4 անհրաժեշտություններից։ Դեռ եթե եւ Գյումրեցուն հորդորում եմ, հեսա որովհետեւ ամսի 15-ից կսկսվի այդ բուրըն process-ը, բայց մինչեւ 15-ն էլ այնպես չի որ չէ։ Հիմա էլ չէ, այո, բայց եթե կլսեք խոստումներ, որոնք իրականության հետ կապ չունեն, միանգամից թերահավատորեն եղեք վերաբերվեք այդ տեխնացուին։ Մեր քաղաքական ուժը առաջնորդվում է մի քանի կարևոր սկզբունքով, տալ խոստումներ, որոնց իրականացման հստակ մեխանիզմներ գոյություն ունեն, երբեք չվախենալ պոպուլյար որոշումներ կայացնելուց եւ վերջապես կրել այն ծրագրի իրականացման պատասխանատվությունը, որը քոնն է։ Իսկ չվախենալ դրա ռիսկային հետևանքներից։ Տեսեք, խոստում տալը ըստ էության կաշառք չէ։ Բայց եթե չես անում, վարկանիշի անում է։ Նայեցի խոստում ես տալիս։ Եթե խոստում ես տալիս, որը, գիտեք, ընտրակաշառքը ինքնին զազրելի դատապարտելի երևույթ է, բայց ոչ պակաս վտանգավոր ու վատ երևույթ է, երբ որ լվանում են հասարակության ուղեղները, մարդկանց ուղեղները, այսինքն ի սկզբանե գիտակցելով, որ այդ խոստումը իրական չի, ի սկզբանե գիտակցելով, որ այդ խոստումը կյանքի կոչվելու որևէ հնարավորություն չունի, մարդկանց այդ խոստումներով կերակրում են, դառնալով հույսի վաճառականներ։ Սա շատ վտանգավոր, ընտրակաշառքին հավասար եւ խիստ վտանգավոր բան է։ Սա խոսում է տոտալ անպատասխանատվության մասին, երբ որ մի տեխնացու տալիս է խոստումներ, որոնք կապ չունեն իրականության հետ։
Տեսեք, նախընտրական ծրագիր են ներկայացնում, խոստումներ են տալիս, հնի ու նորի միջև որևէ բան չկա վստահեցնել, նախորդած ընտրությունների օրինակով եմ ասում։ Ինչի է այդպես, որովհետև 30 տարի նույնը ասել են եւ նորից Գյումրեցին եւս 30 տարի նույնն է լսելու, լուսավորություն եմ քաշելու, փողոց եմ մաքրելու, փողոց եմ ասֆալտապատելու, իմիջիայլոց այս ընթացքում ասեմ, շատ քիչ է նշում տնակների անունը, տնակապտերերի, տնակի բնակչի բարեբախտաբար։ Ինչու՞։ Որովհետև գոնե քաղաքական մի սերունդ է եկել նշանակում է, որ պատկերացում ունի, որ տնակների վերահսկման խնդիրը այնպիսի գլոբալ խնդիր է, որ միայն տեղական իշխանության ու տեղական բյուջեի ուսերից վեր է։ Չէ, դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ դա։ Դա մի քիչ ավելի գլոբալ խնդիր է, դա անշուշտ լուծվի այդ խնդիրը։ Բայց այստեղ շատ կարևոր է նպատակային արդյունավետ աշխատել կառավարության հետ, անկախ նրանից ով կընտրվի եւ անկախ նրանից կառավարությունը ով է։ Որովհետեւ ինքներդ եք հասկանում, որ արտելի բնակֆոնդի մասին է խոսքը, որը ուղղակի տեղական բյուջեն չի կարող մարսել։ Մյուս խնդիրը, ես զարմանում եմ, օրինակ հիմա տեսեք, ԿՊ-ական ԺՊԿ, չէ՞։ Լուսավորության ինչ-որ այդպիսի հարցեր է լուծում։ Դա վաճառվում է ժողովրդի վրա որպես լավություն։ Եղբայր, դա քո պարտականությունն է, դրա համար դու վարձատրվում ես։ Բայց տեսեք 30 տարի դեռ դրա խնդիրը կա։ Այսինքն եւս 30 տարի մենք դրանից պետք է Փաշինյանը մտածի, որ իր կադրերը ու ինքը անձամբ շատ շուտ տմամեցին այն 5 գնացած մաշված մերժվածներին։ Եվ հիմա նախընտրական արշավ են վարում ու վարք ու կանոն են մատուցում ժողովրդին, քաղաքական, որը ընդհանրապես իրանց չի տարբերվում այն հին համակարգի ներկայացուցիչներից։ Այսինքն այն ընտրապայքարը, որ պիտի լինի նախաքարոզչությունը, քարոզչությունից առաջ այն մտնոլորտը, որ կա, դուք էլ եք Գյումրեցու պես մտածում կամ նման մտածում, որ այ քեզ բան ոչ մի բան չի փոխվել։ Ես 32 տարվա քաղաքական գործունեության փորձ ունեմ, ստաժ։ 32 տարվա։ Եվ գիտեք ինչքան եմ լսել հեղափոխական ստեր ու հին հեքիաթներ։ Այս ընթացքում։ Մի քիչ մոդիֆիկացված լեզվով եմ ասում, հեղափոխական ստեր եւ հին հեքիաթներ։ Ես իհարկե ժողովրդը ճիշտ, ընդհանրապես ժողովրդի որևէ խումբ սխալ չի կարող լինել։ Ժողովրդի որևէ խումբ սխալ չի կարող լինել։ Ժողովրդի ապակողնորոշված լինելն էլ, եթե կուզեք ժողովրդի կրթական ցեզի ցածր լինելն էլ, եթե կուզեք աղքատությունն էլ, Հյուգոն ինչ էր ասում։ Դժվարության հիմքը անգրագիտությունն է։ Չէ՞։ Այսինքն բոլոր իրար հաջորդող իշխանությունները եւ քաղաքական համակարգն են հասարակությանը այսպեսին դարձրել, որ այսօր հասարակությունը կորցրել է խոսքը, հավատը ցանկացած խոսքի հանդեպ, ցանկացած։ Իսկ այսպիսի ընտրությունների ձևաչափը չի կորցրել իր ասելիքը կամ անելիքը։ Կուսակցական Ընդհանուր առմամբ, ընդհանուր ընտրական process-ը, այն ամենայնիվ ընտրությունը մնում է փոփոխության լավագույն միջոցը։ Ավելի լավ միջոց մարդկությունը ուղղակի չի մտածել։ Ավելի լավ միջոց մարդկությունը չի մտածել։ Ընտրությունը մնում է կայուն փոփոխությունների կամ էլեկտորալ հեղափոխությունները կամ էլեկտորալ փոփոխությունները կայուն զարգացում ապահովող ամենաարդյունավետ միջոցներն են, հավատացեք։ Դրանք շատ ավելի կայուն զարգացում են ապահովում, քան հեղափոխական ցնցումները կամ փողոցով տեղի ունեցող իշխանափոխությունները, հա։ Այստեղ ընտրությունների ինստիտուտը խնդիր չի, խնդիրը մեր քաղաքական դասի ցածր որակն է, որը չի կարողանում ճիշտ բովանդակությամբ, ճիշտ ասելիքով, ճիշտ օրակարգով, ճշմարիտ խոսքով ներկայանալ հասարակությանը։ Մեզ ոմանք որոշ քաղաքենիներ, այսպես ասեմ, ծաղրում են մեր ճիշտ քաղաք կարգախոսի
համար փորձում են դրան ինչ-որ կրիմինալ ենթատեքստ տալ, չգիտեմ ինչ։ Ես ընդհանրապես կասեմ, խղճում եմ այս մարդկանց նման մտածողություն, որտեղ Իսկ դուք ինչպես ճիշտ բառը մեր նետած մարտարավերն է քաղաքական շարլատաններին, քաղաքական ստախոսներին, նախկին ու ներկա թալանչիներին։ Ճիշտ բառից ինչ են մարդիկ տենց։ Այսինքն քաղաքը ճիշտ կառուցելու դեմոկրատական այլընտրանքը ինչ է առաջարկում։ Առաջին հերթին ասեցի, այդպիսի խոստումներ ներկայացնել կամ ծրագիր հասարակությանը, որը իրական է։ Որպեսզի հասարակությունը այդ ծրագրի ծանոթանալով հասկանա, որ իր խնդիրների արտացոլումն են գտել այնտեղ։ Մեր ճիշտ Գյումրի կամ ճիշտ քաղաք հայեցակարգը հենց այդպիսին է։ Երկրորդը երաշխավորել, որ մեր կառավարումը տեղական, եթե հաղթենք, լինելու արդյունավետ, որակյալ, այսինքն մեր կառավարումը ուղիղ կապ է ունենալու ժողովրդի բարեկեցության աճի հետ։ Երրորդը ձևավորել քաղաքական պատասխանատվության մեխանիզմներ, այսինքն եթե մենք նախընտրական մեր խոստումները չկատարենք, ձևավորվեն այդպիսի մեխանիզմներ, որ հնարավոր լինի հետ կանչել թերացած պաշտոնյային, հա, քաղաքապետան միշտ պաշտոնել, որ նա կզբաղեցնի։ Այսինքն ծրագիրը պետք է ունենա նաև տարեկան կտրվածքով թափանցիկության եւ հաշվետվողականության որոշակի սանդղակներ։ Չորրորդը միայն տեղական բյուջեով առաջ չենք գնա, եթե զարգացման մի հիմնադրամ չստեղծվի, ընդ որում այդ զարգացման հիմնադրամը շատ կարևոր է, որ քաղաքային իշխանությունից անկախ մարդիկ ղեկավարեն, հեղինակություն ունեցող քաղաքում, կլինեն հոգևոր դաշտից, մտավորական դաշտից, կամ քաղաքում հեղինակություններ ունեցող ոլորտային, այսպես։ Այդ հիմնադրամները կայուն են։ Եթե դա չեն սերտաճում իշխանության հետ, եթե չեն սերտաճում իշխանության հետ, եւ քաղաքացին դա վերահսկելու մեխանիզմներ է ունենում հեղինակավոր քաղաքացիների միջոցով, այո, եթե դա պետք է շոր քաղաքային իշխանության կցորդ լինի, բնականաբար դա ավելորդ մարմին է։ Եվ ամենակարևորը մեր քաղաքական ուժը, որովհետև աշխատավորության շահերի տրանսլյատորն է կամ շահերի արտահայտիչն է, առաջին հերթին խնդիր է դնելու արդարության դեֆիցիտը վերացնել։ Ամենաշատը ակնառուն, որ ես տեսել եմ Գյումրիում, դա հավատի բացակայությունն է եւ արդարության բացակայությունն։ Այս երկու հիմնարար բաները, այս երկու դեֆիցիտները պետքա վերացվեն։ Դրանից է, որ պարոն Սուրենյան քաղաքը համարում են Գյումրեցուն, քաղաք համարում են հակասությունների քաղաք, Գյումրեցուն համարում են անկանխատեսելի ընտրող։ Գյումրեցին լավ է կանխատեսելի ընտրող է, իմ համար շատ հաճելիորեն, ինքը երբեք ԿՊ-ական իշխանություն չի ընտրել։ Դրանից առաջ էլ առանձնապես մեծ սիրով նախկին իշխանությունների հանդեպ չի եղել։ Ինքը շատ այս դեպքում անկանխատեսելիությունը շատ դրական է, որովհետև Գյումրեցու կարծիքի վրա շատ դժվար է եղել ազդել։ Նայեք, 7 տարի մարդիկ այս լուզերները, քաղաքական ձախորդ փանոստներ իշխանության են, չէ, երկրում։ ԿՊ-ական իշխանություն, եթե դրածո իշխանություն չէ, ինչպես այսպես կոչված մեր Սարեկի իշխանությունն է, Գյումրի չի ունեցել ԿՊ-ական իշխանություն։ Հետ հեղափոխական Հայաստանում միշտ այստեղ իշխանության են եղել մարդիկ, ովքեր ԿՊ կուսակցության հետ կապ չունեն։ Այդ նշանակում է Գյումրին այնուամենայնիվ փոփոխությունների շատ մեծ լիցք ունի իր մեջ։ Որովհետև շատ դրական է, որ երկրորդ քաղաքը մեծ հաշվով շատ դրական է, որ երկրորդ քաղաքը իշխանությունների դեմ է քվեարկում։ Այդ նշանակում է ինքը ազդակ է տալիս, որ երկրում պետք են փոփոխություններ։ Այդ փոփոխություններին, բայց ամեն դեպքում պահանջատեր չի դառնում, զոտ նեղ առումով եմ ասում, քաղաքի։
Գիտեք, ընդհանրապես մեր հասարակության մոտ հիմա ապաթիա կա, դա մենակ Գյումրիին բնորոշ չի։ Ցավոք սրտի 44 օրյա պատերազմից հետո մեր ժողովրդի մեջքը կոտրված է, եթե ժողովրդական լեզվով ասեմ, շատ տարբեր պատճառներ կան։ Նախ միշտ վաղ պատերազմի հանդեպ, իսկ նշանակում է, որ ժողովուրդը ձեռնպահ անում ներսում ինչ-որ լարվածությունները առաջացնելուց, որտեղ միշտ մտքում կա, որ դրանից կօգտվի թշնամին, սա մեկ խնդիր։ Երկրորդը շատ անկեղծ լինենք, ներկա նախկին այդ սև սպիտակ բաժանումների ժողովուրդը զզվում է։ Մեծ հաշվով թե նախկիններին, թե ներկաներին նույն փաթեթի մեջ գրողի ծոցը ուղարկած ունի։ Չէ հիմա է։ Եվ նոր բովանդակության, այլընտրանքային ուժի կարիք ունի ժողովուրդը։ Հետևաբար հենց այդ նոր ուժը կայանա, մենք էլ ենք ձգտում այդ դերին։ Փոփոխությունները շատ արագ տեղի կունենան։ Հասարակությունը պահանջատեր կլինի շատ հարցերի նկատմամբ։ Ճիշտ քաղաք ունենալու շուրջ, այնինչ գաղափարը դուք առաջ եք քաշում ձեր ընտրական ցուցակի ներկայացրած ցուցակով ներկայացած 23 անուն տեխնացուները այդ մասին պատկերացում ունեն եւ նրանք անկուսակցական են, կուսակցական են։ Նրանց 80%-ը կուսակցականներ են, դա մեր թիմն է։ Այսինքն դեմոկրատական այլընտրանքը այդքան կուսակիցներ ունի Գյումրի։ Տեսեք, ես ակտիվ գրեթե վերջին շաբաթներին գրաֆիկից մեծ մասը կապված է Գյումրու հետ։ Ես ակտիվ Գյումրիում եմ։ Այսինքն կա չէ՞ այդպես երևույթ թողներեն շատ կուսակցություններ, երբ որ տեղական ընտրությունների ժամանակ շատ դեպքերում տարբեր կուսակցություններ, տարբեր տեխնացուների համար տաքսու դեր են կատարում։ Այսինքն ըստ էության տեխնացուն եւ նրան առաջադրող կուսակցությունը կապ չեն ունենում, եւ իրենց կապ այդ մի ընտրությունում ժամանակավոր ցուցակ կազմելն է, ժամանակավոր ինչ-որ ընդհանուր հայտարար են գտնում։ Էլի նորից օրենսդրություն։ Կա տես, բայց մեր դեպքում այդ չի, որովհետև ես ցանկացած գյումրեցի կարող է համոզվել Չուլոշնի կոչվող հայտնի այդ թաղամասում մեր կուսակցության գրասենյակն է մեր պաստառներով, ամեն ինչով ես շաբաթը մի քանի օր Գյումրիում եմ, ամբողջ օր այդ գրասենյակում եմ, շատ մեծ սիրով քաղաքացիների հետ շփվում եմ, քաղաքում եմ շրջում, այսինքն ուզում եմ ասեմ, որևէ խնդիր ես չունեմ, մենք այո մեր թիմն է, մեր կուսակցական թիմն է առաջադրված, իհարկե ցուցակում կա նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, մենք ու Բարգավաճ Հայաստանը տեղական բազմաթիվ ընտրություններում, իսկ դրանք 5-ն են եղել, 6-ն են եղել անցած 2 տարիներում, դաշինքով են կանդեց եկել, օրինակ այդպիսի փորձ ունենք Երեքնաձորում, Բյուրեղավանում, ընդ որում հաղթել ենք։ Այս պարագայում դաշինք չի, բայց ԲՀԿ ներկայացուցիչ կա մեր ցուցակում, նաև ցուցակում ընդգրկված չեն, բայց մեզ շատ ակտիվ աջակցում է Ազգային կոնգրեսի տեղական կառույցը։ Այս առումով մենք բավականին լավ քաղաքական թիմ ունենք, բազմաշերտ նույնիսկ ասեք։ Հիմա գիտեք ինչ, ցուցակի կարող 100% ամբողջ ծրագրին քաջածանոթ չի, բայց ընդհանուր դրույթներին այո ցուցակի ներկայացուցիչները ծանոթ են, մեր ցուցակը կազմված է միջին եւ մանր գործարարության ներկայացուցիչներից, սպորտսմեններից, ուսանողներ կան, երիտասարդ սերնդի, կանայք բնականաբար քվոտայով, այսինքն բավականին դինամիկ լավ ցուցակ է, իրանց միկրո միջավայրերում կայացած մարդիկ են։ Այսինքն փոքր միջավայրերում լավ մենեջերներ են այդ մարդիկ եղել, աշխատատեղեր են ստեղծել, մեր առաջին համար Արտյոմ Ղարաղազարյանն է։ Ահա, միշտ կարևորում են թե ով է գլխավորում, առանց դա կարևոր է։ Ով է։ Կարևոր է։ Եվ դրանով ենք ասում, չէ՞, որ գործարար քաղաքական ընտրությունները անձնավորվում են։ Մարզիկ գործարար, եւ նախկինում եղել է այդ բավականու անդամ, այսինքն նոր մարդ չի քաղաքային իշխանության։ Նաև նախկին ԲՀԿ-ական։
Գիտեք, ինքը կուսակցական չի եղել, բայց ԲՀԿ ցուցակով ա եղել։ Այժմ մեր դեմոկրատական այլընտրանքի։ Հիմա դեմոկրատական այլընտրանքի ներկայացուցիչն է, այնքը հիմա էլ է անկուսակցական, ընդ որում ես կարծում եմ, որ համայնքապետերի առումով այդ անկուսակցական լինելը ճիշտ է, մի քիչ ավելի անկաշկանդ է լինում, նաև բարդույթներ չեն առաջանում մարզային կենտրոնական իշխանությունների հետ շփումներում։ Ցուցակում այլ հետաքրքիր անուններ էլ ունենք անշուշտ Գագիկ Ադամյան, հայտնի գործարար է քաղաքում, բոլորը ճանաչում եք, կարծում եմ, ապավեն բժշկական կենտրոնի տնօրենը, նաև կանաչ կիրճ, կանաչ հանգստի գոտու։ Այո, հանգստի գոտու սեփականատերը գործարարելի ունենք ցուցակում, Անդրանիկ Խաչատրյանը, խանութների ցանցի սեփականատեր, այսինքն մենք արդյունք արժեք ստեղծող մարդկանց ցուցակ է սա, որոնք կրկնում եմ իրենց միկրոմիջավայրում դրսևորել են իրենց լավագույն գծերը եւ ինքնադրսևորվելու կարիք որպես այդպեսին չունեն։ Ընդհակառակը լոկալ մակարդակում մենեջերական լավ հատկանիշներ ունեն եւ այդ հատկանիշները մեր միջոցով կամ Գյումրեցու քվեով ուզում են ավելի լայն միջավայրում կիրառեն։ Ես վստահեցնում եմ, որ մեր ցուցակը լավն է, մենք օլիմպիական սկզբունքով չենք մասնակցում ընտրություններին, մասնակցում ենք հաղթելու նպատակադրումով։ Դուք նշեցիք, որ տնակների, այսինքն ըստ էության բնակարանային խնդիր, տեղական իշխանության եւ ընդհանուր բյուջեով լուծվելիք խնդիր չէ։ Միայն տեղական իշխանության։ Դա պետական կառավարության խնդիրն է։ Այդպես եք կարծում նաև զբաղվածության հարցում։ Գյումրեցիների հետ երբ զրուցում ես, ասում է թող աշխատատեղ ստեղծեն։ Նաև սա, պարոն Սուրյանց, աշխատուժը Գյումրիում շատ էժան է։ Տեսեք, հիմա ես շատ անկեղծ ասեմ։ Խոշոր գործարանների մասին խոստումները դարձել իրական չեն։ Չենք էլ վիճում։ Խոշոր գործարանների մասին չենք խոսում։ Միակ հարց կա, որ լրիվ տեղական իշխանության իրավասության դաշտում։ Միակ շատ հետաքրքիր տրամաբանություն կա, ես բավականին ուշադիր հետևել եմ շարժին եւ նման եզրակացության եմ եկել, երբ որ մարդը գալիս է Գյումրի, այս հարուստ մշակույթով, կոլորիտով, քաղաքակրթական ձեռագրով հարուստ քաղաքում լոգիստիկ անկատարության պատճառով կամ ենթակառուցվածքների անկատարության պատճառով ցավոք սրտի այնպես է, որ ինքը մի օրում լրացնում է այդ իր գրաֆիկը եւ մեծ հաշվով քաղաքում փող չի ծախսում, որտեղ երեկոյան վերադառնում է, ասենք, մայրաքաղաք, հա։ Բազմիցս այս խնդիրը։ Հիմա տեսեք, ես օրինակ հստակ պատկերացում ունեմ, մեր տեխնացուն էլ ունի Արտյոմ Ղարաբաղյանը եւ թիմն էլ։ Ինչպիսի լոգիստիկ բարեփոխումներ արվեն, որպիսի քաղաքը առնվազն 2-3 օր գրավի մարդկանց։ Իսկ եթե քաղաքը 2-3 օր գրավես մարդկանց, նրանք հյուրանոցները միշտ բազմամարդ են լինելու, սպասարկման ոլորտը ծառաբերված աշխատելու, ահարասիկ ձեր հարցի պատասխանը։ Սա բերելու է առնվազն մի քանի տասնյակ կամ 100 աշխատատեղերի ավելացմանը, որովհետև եթե ասենք սպասարկման վայրերը, հյուրանոցները թերի սպասարկված են, մանավանդ այս եղանակին, դա բերում է աշխատատեղերի կրճատման, այսինքն այդպես պիտի անենք, որ շատ փողեր ծախսվեն Գյումրիում։ Շատ բնավ եմ իհարկե, ես մատուցում խնդիրը, բայց ցանկացած լավ մենեջերի գործը այդ է։ Ինչպես անել, որ շատ փող ծախսվի քաղաքում։ Ավարտենք։ Կանխատեսելի է, որ որևէ քաղաքական ուժ առավելագույն ձայներ այս ընտրություններում չի կարողանա հավաքել, ըստ էության դուք ձեր շանսերը ինչպես եք գնահատում եւ ձեր համար, ձեր կուսակցության համար թիմային քաղաքական ուժերի հետ համատեղ գործելու ինչպիսի հնարավորություն կա։ Տեսեք, դուք միանգամայն ճիշտ եք, որովհետեւ մեկը 50% գումարած մեկ ստանալ չի կարող, թե իշխանության դաշտից, թե ընդդիմության դաշտից։ Երկրորդը, այս 9 կուսակցություններից 3-ը գործում են իշխանության դաշտում։ Դա հենց ԿՊՆ-ն է, բացահայտորեն, ուրիշից քաղաքական ուժից ստացած տեխնացիով։ Ինչքան էլ ասեն մեր Սարիկը, գիտենք չէ, որ նա ուրիշ թիմից է եկել։
Երկրորդը այդ Եվրոդաշինքը նույնպես իշխանության դաշտվա գործում նման լեգիտիմ պնդում անելու իրավունք ունեն, որովհետև այդ դաշինքի առանցքային ուժերից մեկը հիմա Երևանում ԿՊ-ի կոալիցիոն գործընկերն է, կրկնում եմ, այստեղ որևէ անձնական վիրավորանքի խնդիր չի, փաստ։ Քաղաքական հաշվարկներ։ Այո, եւ ոչ մի վստահություն չկա, որ նույն մոդելը չեն փորձի կիրառել նաեւ Գյումրիում։ Չի կարող մի կուսակցություն Երևանում իշխանության մաս լինել, Գյումրիում ուրիշ տրամադրություններ ունենալ, հա։ Եվ երրորդը Արտյոմ Թումանյանը եւ նրա հետևում կանգնած հասկի մասին վրա չեմ ծավալվի այդ կուսակցության, ես չեմ հավատում, որ մարդը, որ 2 ամիս առաջ ԿՊ-ի պրայմերիզին մասնակցելու ցանկություններ, բայց մերժված Փաշինյանի կողմից մերժվեց, այսօր դարձել անդիմություն, հա, սա չեմ հավատում։ Մնացած 6 ուժերը քաղաքական անդիմադիր դաշտում են գործում, տարբեր բևեռներում իհարկե, մեր կուսակցությունը ներընդդիմադիր համերաշխության կողմնակից է։ Մենք 3 սկզբունք ենք առաջարկում ընդդիմադիրներին, այդ 6 կուսակցություններին, միմյանց չարվածել, երկրորդը բացառել համագործակցությունը ԿՊ-ի հետ եւ երրորդը մեզանից ովքեր որ կանցնեն ավականիում, ես վստահ եմ, որ մեր կուսակցությունը այդ շարքում կլինի, գտնել այնպիսի մեխանիզմներ, որ Գյումրու համար ընտրեն այնպիսի արժանավոր թեկնածու, բացառելով նաև ԿՊ-ի հաղթանակը։ Սա ես միանգամայն հնարավոր սցենար եմ համարում, որտեղ ԿՊ վարկանիշը շատ ցածր է եւ նույնիսկ Արբանյակ կուսակցությունով ինքը չի կարող հաղթել, իր մշտական դաշնակիցն էլ դեպքում իրեն չի կարող օգնել, վարչական ռեսուրսի նկատի ունեմ։ Հետևաբար, այստեղ մնաց, որ ընդդիմությունը այս 3 սկզբունքներին հավատարիմ մնա, մնացած 6 ընդդիմադիր ուժերը, ես չեմ կարող կանխատեսել հետընտրական Գյումրում, հետընտրական փուլում ավականիում ինչպիսի դասավորություն կլինի, բայց վստահ մի բան կարող եմ։ Որ դուք հակակշիռ ուժ եք լինել։ Վստահ մի բան կարող եմ ասել, որ ընդդիմությունը մեծամասնություն կլինի, իսկ սպասենք, կապրենք, տեսնենք, կարող է մեկ ենք շատ քվե հավաքում մեզ են մյուսները միանում։ Եթե մենք ավելի համեստ ցուցանիշ ունենանք, մենք կմիավորվենք անշուշտ, բայց ես լիահույս եմ, որ մեզ գուցե միավորվեն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Տեսանկյան հյուրն է Դեմոկրատական այլընտրանք կուսակցության քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցը։